դուրս է մնացել թատերական դպրոցից գրությամբ։ Դուք վատնում եք ձեր ժամանակը, Լուսիլ Բոլ։ Մերժում են ստացել դեկա ձայնագրման ստուդիայի կողմից։ Նման երաժշտությունն այլևս արդեական չէ։ The Beatles։ Ծախողված զինվոր, հողագործ, ապա անշարժ գույքի գործակալ, 30 տարեկանում նա սկսեց աշխատել հորսպանդանոցում, Ulysses Grant։ Դուրս մնալով ավագ դպրոցի բասկետբոլի թիմից, նա գնաց տուն, փակվեց սենյակում և լաց եղավ։ Michael Jordan։ Ուսուցիչն ասաց, որ նա չափից դուրս հիմար է որևէ բան սովորելու համար։ Չկա նրան դպրոցում պահելու որևէ իմաստ։ Thomas Edison։ Հեռացվել է թերթում աշխատանքից, որովհետև չուներ բավարար երևակայություն։ Walt Disney։ Նրա հարսնացուն մահացել էր, բիզնեսը տապալվել 2 անգամ, ուներ նյարդային խանգարում, պարտվել էր ընտրություններում 8 անգամ, Աբրահամ Լինքոլն։ Դու չես ապրել, եթե երբևէ չես ծախող։